Վանաձորի միասնական սոցիալական ծառայությունում ամենօրյա ռեժիմով օր ու գիշեր շարունակում են ընդունել բռնի տեղահանվածներին։ Փաստաթղթերը վերականգնելուց մինչև կենցաղային հոգսեր, դպրոց, մանկապարտեզ, առողջական խնդիրներ օգնում են հասցեական լուծում տալ։ Այսօր արդեն նկատեցինք, որ կարիքները արդեն աստիճանաբար փոխվում են։ Եթե նախկինում կարիքները հիմնականում հագուստ եւ սնունդ էր, եւ նրանք ժամանակավոր կացաններում էին տեղակայվում, հայտարարությունից հետո, որ կառավարությունը պետք է փակի վարձը եւ կոմունալ ծախսերը, արդեն ընտանիքները փորձում են գտնել վարձակալության հիմունքներով տներ։ Էս Ստեփանակերտի ցայրա իրագնդակն ավում ավտոյի մեջ։ Իմ ընկերը սա ինձ տվել որպես իրանից ուշ։ Ոչ հեռուստացույց, ոչ համակարգիչ, տնից միայն գնդակն է կարողացել հետը բերել, ֆուտբոլ խաղալն էլ իրենց բակի տղաներից է սովորել։ Լորվա արջուտում ժամանակավոր տեղավորված բազմազավակ ընտանիքն արդեն մտածում է վարձով բնակարան գտնելու մասին։ Յուրաքանչյուր անձին 40 հազարական և 10 հազարական դրամ էլ կոմունալ ծախսերի համար գումար հատկացնելու կառավարության որոշումն է նպաստել նոր ծրագրեր կազմել։ Այդ որոշումները, որ կայացրել ենք, ողքից օգնություն կլինի էլի մեզ, մենք էլ կաշխատենք, մի բան կանենք, կապրենք էլի։ Որ տուն տեղ կորցրած մարդկանց կարողանան օգնել, մարզպետարանում ամենօրյա քննարկումներ են, առաջնային կարիքներից մինչև զբաղվածության խնդիրներ, լուծումներ են փնտրում։ Երկու կարի ֆաբրիկա ունենք, որտեղ միասին ունեն մոտ 400 աշխատատեղի կարիք։ Մենք նաև համագործակցելով այդ սեփականատերի հետ եւ կառաջարկենք նաեւ մեր հայրենակիցներին, ովքեր որ ցանկություն ունենան, գնան այդտեղ կաշխատեն։ Կանանց մասին խոսք, մեր մարզում նաեւ այսպես հա շինարական երուզեր է եւ տղամարդիկ էլ կարող են այդ ոլորտում գնալ աշխատել։ Ասկերանի Խաչմաչ գյուղից եկած ընտանիքը մեծ է, խնդիրներն ու կարիքները տարբեր։ Արջուտի վարչական ղեկավարն է այցի եկել, փորձում է հասկանալ, ինչի կարիք ունեն, թե որոշեն գյուղում երկար մնալ, կոգնի աշխատանքի տեղավորվել։ Համայնքի տարածքում գործող ոսկու բազմամետախանք կա, որտեղ աշխատատերերի կարիք ունենք։ Քարի արդադրամասերում կա աշխատանք, սեզոնային շատ աշխատանք ունենք, արդեն դաշտավարության հնձի, հավաքի, մեխանիզատրի։ Լոռու մարզում հաստատված բազմաթիվ փոքրիկների նման Անին ու Ալեքսն էլ արդեն դպրոց են գնում, լավ են ընդունել, ոգևորվել են։ Ճարպիկն Անին է, եղբորը հանգիստ չի տալիս, համոզել է հարևանների երեխաներին խաղի կանչել։ Մեր խաղերը նույնն են, ուղղակի անուններն են տալիս։ Մեր խաղերի անունը Տոպկայա, Գյուղուկանե, Փռնելի։ Սովորացնում ես այս գյուղի երեխաներին։ Հա, իրանք անունները օրիշ են դնում, մուքը ասում եք անունները։ Այդպես էլ ծանոթացել են, անհամբեր սպասում են, մինչև հարևան գյուղի դպրոցից վերադառնան նոր ընկերները։ Հարթագյուղում տուն գտած Արզումանյանների երեխաներն առայժմ միասին են խաղում։ Առաջին օրն են դպրոց գնացել, բայց վստահ են, շուտով էլի խաղընկերներ կունենան։ Երեխաները անդադար ուզում են ծանոթանային, ամեն պահ մի նոր աղջկա հետ էին ծանոթանում, բոլորը գալիս են, որ ծանոթային, շատ, շատ լավ էր այնտեղ։ Մի քանի օր է տեղավորվել են նորակառույց տանը, երեխաների հայրը երկրորդ կարգի հաշման դամ է, տունը նախ նրան պիտի հարմար լիներ։ Պայմաններից դժգոհ չէ, առաջնային բուժօգնությունից էլ արդեն օգտվել է։ Տեղորակ բերել են, ես պահին հիվանդանոց գնալու կարիք չկար, որ գնայինք։ Բժիշկների հսկողության տակ ենք Հայաստանի։ 10 անց բժշկական հաստատություններում ստանում են համապատասխան բուժումներ և բացի դա մարզպետանի և համայնքապետանի աշխատակիցները անձամբ գնում են և տեսնում ինչ խնդիրներ ունեն։ Հարթագյուղում են հաստատվել նաև Աբրահամյանները, գյուղի կյանքին սովոր են, այստեղ էլ տանեկից հողամասուն են, գարնան գալուն պես գործիք անցնեն։ Անպայման մշակելու ենք, մենք ունենալու ենք ամեն ինչ։ Եվ դրանից հետո ոնց ասում են Ղարաբաղցիները, ոտքը կբռնենք, դրանից հետո մենք կօգնենք մեր հարևանությանը։ Նոր վայրերում հաճախ փորձում են հարազատ գյուղի հետ նմանություններ գտնել, նույն նեղլիկ փողոցներն են, նույն տները, միայն թե եղանակն այս կողմերում շուտ է ցրտում, հետո ինչ, մարդիկ են ջեր։ Ոչ միայն լավ, շատ լավ հարևանա, առանց հարցնելու էլ ամեն ինչով օգնում է, ուտելիքով, հագուստով, ամեն ինչով օգնում է։ Լորվա սարերում փռված գյուղն ու այգին հիմա նաև նրանց տունն է, տնից հեռու տուն գտած մարդիկ փորձում են կյանքը սկսել նորեջից։